ամեն ինչ վիդեոաշխարհի մասին, տեսանյութեր, որոնք արժե տեսնել, տեղեկատվություն, որն արժե իմանալ։ Բարև ձեզ, եթերում վիդեո պլատֆորմն է։ Նոր եթերաշրջանում վիդեո պլատֆորմը ձեզ է ներկայանալու նոր եւ թարմ տեսանյութերով, ակտուալ չելենջներով, ամենատեխնոլոգիական հետաքրքիր ու անհավանական նորություններով եւ իհարկե կինոարվեստի իսկական գլուխգործոցներով, որոնք երբեք չեն հնանում եւ միշտ ասելիք ունեն բոլոր սերունդներին։ Եվ այսպես, արդեն գրեթե 2 ամիս է Instagram-ում ակտուալ է մի չելենջ, որի իմաստը կայանում է նրանում, որ ոտքի շրջադարձային հարվածով պետք է բացել շշի կափարիչը։ Instagram-ում այն թափառում է Bottle Cap Challenge hashtag-ով։ Ռազմարվեստի երկրպագուների շրջանում այն առավելագույն հայտնիություն է վայելում UFC չեմպիոն Max Holloway-ի շնորհիվ։ Սակայն կար ժամանակում այն դուրս եկավ մարզական համայնքից եւ այժմ էստաֆետը վերցնում են բացարձակապես տարբեր ոլորտների մարդիկ, անգամ նույնիսկ հոլիվուդյան դերասանները։ Ով ասես, որ չի միացել այս չելենջին, անգամ մենք։ Անցանք։ Ստորջրյա ճանապարհներ, թրչող տաքսիներ եւ արձակուրդ եզերքում։ Փորձագետները հայտնել են, թե ինչպիսի տեսք ունենա երկիր մոլորակը 50 տարի անց։ Նրանց համաձայն թրչող տաքսիները միջատներով սնվելն ու ստորջրյա ուղիները 2069 թվականին կդառնան մեր ամենօրյա կյանքի բաղկացուցիչ մասը։ Թե UK-ի նախագահ եւ կոդավորման ինստիտուտի համանախագահ Ժակլին Դերոխասի, ինժեներության թագավորական ակադեմիայի ինժեներության եւ կրթության գծով տնօրեն դոկտոր Ռայս Մորգանի եւ ֆուտուրիստ Մորգեն Գեյի կազմաձեկությունն նշվում է, որ թրչող տաքսիները եւ ավտոբուսները կօգտագործվեն գերբնակեցված քաղաքներում խցանումներից խուսափելու համար։ Մինչդեռ դեպի հեռավոր վայրեր ճանապարհորդությունները կիրականացվեն արագընթաց հրթիռների միջոցով Լոնդոնի եւ Նյու-Յորքի միջև տևողությունը հասցնելով միջև 30 րոպեի։ Ըստ փորձագետների կօգտագործվեն նաեւ ստորջրյա տրանսպորտային համակարգերը, որոնք կօգտագործվեն Մեծ Բրիտանիան, Մարտամակային Եվրոպան եւ այլ շրջաններ միմյանց կապելու համար։ Հաջորդող 50 տարիների ընթացքում կգրանցվեն ամենամեծ տեխնոլոգիական փոփոխությունները եւ նորամուծությունները, հայտնել է զեկույցի հեղինակներից մեկը։ Աստղ է ծնվել 2018 թվականի ամերիկյան ֆիլմ մյուզիկալ Բրեդլի Քուփերի ռեժիսորական դեբյուտը, 1776 թվականի նկարահանված համանուն ֆիլմի վերարտադրությունը։ Գլխավոր դերերը մարմնավորել են Լեդի Գագան, Բրեդլի Քուփերը եւ Սեմ Էլիոթը։ Ֆիլմի համաշխարհային պրեմիերան կայացել է 2018 թվականի օգոստոսի 31-ին Վենետիկի 75-րդ կինոփառատոնի ժամանակ։ Ֆիլմը լայն վարձույթի է հանվել հոկտեմբերի 3-ին։ Այն նոմինացվել է Օսկար 2019-ի 8 մրցանակի, այդ թվում լավագույն ֆիլմ, տղամարդու լավագույն դեր, կնոջ լավագույն դեր, երկրորդ պլանի լավագույն դեր, լավագույն երգ կատեգորիաներում։ Desert Trip փառատոնին տեսնելով քանտրի երաժիշտ Լուկաս Նելսոնի ելույթը, Քուփերը խնդրել է նրան օգնել ֆիլմի աշխատանքներին։ Նելսոնը համաձայնվել է եւ մի քանի երգ գրել ու ուղարկել պրոդյուսերներին։ Արդյունքում նա ծանոթացել է Լեդի Գագայի հետ եւ միասին սկսել են երգ ստեղծել ֆիլմի համար, իսկ Լեդի Գագան իր հերթին բեք վոկալ է ձայնագրել նրա 2017 թվականի Լուկաս Նելսոնը եւ խոստում իրականությանը ալբոմի 2 տրեքների համար։ Можно личный вопрос? Ну? Ты пишешь песни и все такое? Я не пою свои песни. Чего так?
Просто мне не по себе. И что тебе не по себе? Почти все говорят, что им нравится, как я пою, но не нравится, как выгляжу. Я думаю, ты красивая. Эй! Что? Хотел еще раз посмотреть на тебя. In all the good times I find myself longing for change. Ты выходишь и поешь песню, которую я люблю. Нет, я не могу. Поехали! Джек, пожалуйста, не надо. Джек! Посмотри на меня. Все, что тебе нужно, довериться мне. Поверь мне! Ֆիլմը արժանացել է կինոքննադատների բարձր գնահատականներին։ Rotten Tomatoes կայքում այն ունի 90% դրական գրախոսություն։ 2018 թվականի դեկտեմբերին «Աստղ է ծնվել» ֆիլմը ընդգրկվել է 2018 թվականի լավագույն 10 գրքերի ցանկում, հրապարակված ամերիկյան կինոարվեստի ինստիտուտի կողմից, այնպես որ այն շատ հանգիստ կարող է հետաքրքիր դարձնել ձեր աշնանային երեկոն։ Կհանդիպենք։